Անուժովը, թերթը։ Սոթքում ինչ վիճակ է առավոտյան։ Ներողություն, ներողություն, ներողություն։ Քանի որ ներքևում ես գործընկերուն խոստացել եմ, թողեք ինքս սկսեմ, հա։ Հետո դուք եք եղել, դուք եք։ Պարոն Պապիկյան, Պաշտպանության նախարարություն արդեն գրեթե 12-րդ հերթին է տարածում, որ հայկական կողմը չի կրակում։ Ինչու ապացույցներով չեք խոսում Ադրբեջանի հետ։ Օրինակ արբանյակների նկարացնել, որ հայկական կողմը չի կրակում, որևէ գործողություն չի դիմում։ Արբանյակային նկարները չեն կարող ցույց տալ գնդակների կրակելու, չկրակելու մասին։ Դրա համար պետք են տեսագրություններ։ Իսկ քանի որ մեղադրողը մենք չենք, այլ մեր հարևաններն են, մենք դրա համար ասում ենք, եթե ունեք ապացույցներ, տեսանյութեր, տրամադրեք մեզ։ Մենք պատրաստ ենք ուսումնասիրել, հետաքննել։ Մինչ օրս չենք ստացել նմանատիպ արձագանքներ։ Իսկ ինչու դուք չեք ուզում ապացույցներով դուք խոսեք, մեր պաշտպանության Ինչի մասին խոսենք, չեղած բանի մասին, չեղած բանի ի՞նչը ապացուցեմ։ Իսկ Ադրբեջանի կողմից ռումբերի տեղաշարժ կա՞ թե ոչ։ Ոչ, չկա։ Կրակոցների մասին լուրեր, այսինքն պատերազմի վտանգ դուք չեք տեսնում։ Ես չեմ կարող գնահատական տալ, թե ինչու է տարածվել նման տեղեկատվություն։ Մենք մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան, մի վայրկյան։ Սա մեր գնահատականն է եղած փաստերի հիման վրա։ Եթե կլինեն փաստեր, մենք պատրաստ ենք ուսումնասիրել, հետաքննել։ Այլ բան Հարցեր գործընկեր կա, արդյոք ռազմական գործողություն։ Հարգելի գործընկերներ, բայց հիմա հարցը այստեղից է։ Հարգելի գործընկերներ, որպեսզի նման գնահատական տամ, պետք են հետախուզական տվյալներ։ Այս պահին գետնի վրա նման երևույթ տեսանելի չէ։ Մամուլում տեղի ունեցող ապատեղեկատվությունը նրա մասին, որ տեղի են ունենում կուտակումներ, զորքերի տեղաշարժեր, Պաշտպանության նախարարությունը չի հաստատում։ Պարոն Պապիկյան, հիմա Բոլոր վտանգավոր կրակոցները, խախտումները, որոնք ուղղված են մեր դիրքերի վրա, մեր անձնակազմի վրա, մշտապես Պաշտպանության նախարարության կողմից տրվել են հաղորդագրություններ եւ բացատրություններ։ Ադրբեջանական կողմը ինչու է հիմա Եւ հիմա կրակել է, թե չեն կրակել, պարոն։ Ասում եմ, եւ Եվ կրակել անկախ նախկինում ունեցած պաշտոնից, ներկա պաշտոնից, ես ասում եմ, Պաշտպանության նախարարությունը մի քիչ առաջ էլ է հայտարարությամբ հանդես եկել, կամ մի ժամ առաջ, որ մեր հարգելի գործընկերները միայն տարածեն ճշտված տեղեկություններ, իսկ տեղեկությունները ճշտված են, եթե դրանք ճշտված են Պաշտպանության Պարոն Պապիկյան, պարոն Պապիկյան, հիմա Կրակոց հնչել է, թե ոչ։ Հիմա ով արդեն իսկ հայտարարել է, Ձեզ չի մտահոգում այդ Հիմա նման Պարոն Պապիկյան, հիմա Հայաստանի տարածքում քանի ադրբեջանցի Պարոն Պապիկյան, թոքաբորբից զինվոր էր մահացել, ինչու պատշաճ չի ապահովում զինծառայողների Նայեք, զինված ուժերում տեղի ունեցող բոլոր դեպքերի մասով տեղի են ունենում ծառայական քննություններ, տեղի են ունենում քննություններ պատկան մարմինների կողմից։ Բայց ինչի աշխատանքից չեն ազատվում պատասխանատուները։